Ողջույն, Անտիֆեյքի եթերում հյուրընկալել եմ ռազմական փորձագետ վերլուծաբան Հայկ Նահապետյանին, բարձ պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, Հայաստանում տեղ ունեցավ ժողովրդական շարժում Բագրատ Սրբազանի գլխավորությամբ, և շարժման համատեքստում մենք տեսանք իշխանությունների կողմից աննախադեպ բիրտ ուժի կիրառում այս վերջին երկու ամիսների ընթացքում, որի բարձրակետը հունիսի 12-ի այդ արյունոտ դեպքերն էին, որի շրջանակներում աննախադեպ արյունահեղություն տեղ ունեցավ, հա, խաղացուցարարների նկատմամբ։ Այսօր շարժումը գնում է դեպի ավելի ինստիտուցիոնալ փուլ, կարծես թե այս երկու ամիսների ընթացքում շարժումը ինչ խնդիրներ կարողացավ լուծել և ինչ կարող ենք մենք սպասել հետագայում, հատկապես աշնանը։ Այն, որ շարժումը մարտավարական անվով որոշակի հաջողություն ունեցավ, ակնհայտ է, որտեղ անհուսության իրավիճակը փոխեց մեր երկրի քաղաքացիների անելանելի անարժանապատիվ ապրելու, այս ամեն ինչը մարդկանց ներսում որոշակի հոգեվիճակի փոփոխություն առաջ բերեց, դա ակնհայտ է։ Այն, որ իշխանությունները շարժումից ակնհայտ վախում են, դա այդ ոստիկանության անհամաչափ բռնությունների, կտանքների կիրառումը, ձերբակալությունները ցուցիչ է, որ իշխանությունը այնուամենայնիվ վախում է, վախում է իշխանությունը կորցնելուց։ Եվ ի դեպ նաև իրենց աննախադեպ այդ հակակառուցությունը ստով և մանիպուլյացիայով համարված։ Այսինքն դիմացը իրապես ուժ է տեսնում, սա փաստենք։ Հիմա ցույց է համաձայնեմ, գնում է շարժման կառուցվածքային ինքնակազմակերպում, բայց այստեղ մի խոցելի վիճակ կա, որտեղ քանի դեռ քաղաքական օրակարգ չի առաջադրվել Բագրատ Սրբազանի և առաջնորդող խմբի կողմից, իր կողքը հակոտնյա քաղաքական դիրքորոշում իրավիճակի գնահատական, երկրի ապագայի վերաբերյալ տեսլական ունեցող խմբեր, կուսակցություններ, անհատներ կան, բայց որ պահին, որ քաղաքական օրակարգ առաջ եկավ, այդ հակասությունները ի դեր են լինելու, ակնհայտ է։ Եվ մեր ժողովրդը մի մասն էլ որոշակի պասիվություն հանդես է բերում, սպասելով այդ օրակարգին։ Օրակարգ նշանակում է երկրի ներքին և արտաքին քաղաքականության իրավիճակի նույնական գնահատական և ապագայի տեսլական։ Ինչ ենք անում Նիկոլից հետո։ Իհարկե, իհարկե, որովհետև երբ նայում ենք այսօր ի դեպ քաղաքական խորհրդի նիստել, մյուս օրինակ զուտ լուսանկարները նայելով, ովքեր են ներկա, դեղ անհատներ կան, որոնք ունեն տրամագծային հակառակ մոտեցում և իրավիճակի գնահատականին և երկրի ապագային, բայց ինչ որ մի պա այդ տարամբռները ջրերից են, չէ, դուրս գալու։ Սա կարծում եմ շարժման ամենախոցելի տեղն է և որտեղ իշխանությունը հանգիստ կարող է մանևրել, մանիպուլացնել, հա, մեկ-մեկ հակասությունների վրա։ Այո, այո, այո։ Եվ կարծում դրա համար այսօր, քանի դեռ այդ չի ամբողջացել հանրապետությունում ինքնակազմակերպումը շարժման միավորների տեսքով, չի բարձրաձայնվում այդ կարմիր գծերը, իրավիճակի գնահատականը, աշխարհում տեղի ունեցող լուրջ գործընթացները, որի Հայաստանը պետք է իր տեղ ունենա, իր կեցվածքը, իր վերաբերմունքը, բայց որ պահին, որ դա լինի, ակնհայտ է, հակասությունները առաջ են գալու։ Այստեղ ավելի շուտ հակված եմ, որ երևի թե Բագրատ Սրբազանը մտածում է իր անհատականության միջոցով այդ բոլոր խոչերն ու խոչընդոտները վերացնել։ Պարոն Նահապետյան, այս օրերին մենք տեսանք, որ Միացյալ Նահանգների տարբեր
մակարդակի պաշտոնյաներ այցելեցին Հայաստանի Հանրապետություն, և մենք նաև տեսանք, որ հունիսի 12-ի այդ ջարդից հետո բավական հետաքրքիր մի հայտարություն տարածեց Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը, որը ըստ էության ցուցարարներին էր մեղադրում տեղի ունեցածի մեջ, և այնպիսի տպավորություն էր, որ Միացյալ Նահանգների դեսպանատան այդ տեքստը Նիկոլ Փաշինյանն է գրել. Ինչու է Միացյալ Նահանգները ձեզ այսպիսի հայտարարակ դիրքորոշում հանդես բերում, իրիս կողմից պրոպագանդվող ժողովրդական արժեքների բացահայտ ոտնահարման համատեքստում? Չէ, տեքստը Նիկոլը չի գրել, նա գրվել է ոչ էլ դեսպանությունում, կարծում եմ պետքարտուղարությունում, ակնհայտ սատարում է Նիկոլին, առանց սեթևեթանքի սա նշանակում է, որ մի կողմից էլ Միացյալ Նահանգները այս շարժումը կարող է որպես գործիք օգտագործել Նիկոլի դեմ. Ինչպես? Իշխանափոխության համար, եթե Միացյալ Նահանգները գտնի, որ այնուամենայնիվ Նիկոլը ամբողջովին չի կատարում իր վերաբերյալ պարտավորությունները, այդ փողոցում թվաքանակը կարող է կտրուկ կրկնապատկվել, եռապատկվել, եթե Միացյալ Նահանգները ցանկանա, ինքուն այդ ռեսուրսը Հայաստանն ունի, և դա արդեն Նիկոլի իշխանության համար կարող է կործանարար իրավիճակ ստեղծել. Դրա համար այդ հայտարարությամբ փաստվում է, որ Նիկոլը իր վերաբերյալ պարտավորությունները ԱՄՆ-ի և հավաքական արևմուտքի առաջ կատարելու է, խաղեր չի տալու, Միացյալ Նահանգներն էլ աչք է փակում Հայաստանում բոլոր այն այլանդակությունների վերաբերյալ, որ իրականացնում է իր ապա համակարգը, այսինքն երկակի ստանդարտն էլ։ Սա նաև մյուս կողմից ցուցիչ է, թե Հայաստանում անպատժելության իրական աղբյուրը ով է, դա Նիկոլ Փաշինյանը չի, դա Հայաստանում ԱՄՆ դեսպանությունն է։ Հակառակ դեպքում պատկերացեք, եթե ոստիկանների գործողությունների մասին համարժեք հայտարարություն լինել ԱՄՆ-ի կողմից, պատկերացնում եք Նիկոլ իշխանության ոնց կերերար, վախեր, ներողություններ, այս պայն գետ մեկ ոստիկան անգամ քրեական հետապնդման չի ենթարկվել, սա ինչ նշանակում։ Ավելին, Միացյալ Նահանգները խրախուսում է Հայաստանում ժողովրդավարական գործընթացները, ի դեպ նույն կեցված դրսևորեց նաև ԵԽՎ-ն, ողջունելով իբրև թե բարեփոխումների ինչ-որ ոստիկանություն։ Այսինքն մեզ, մեր նկատմամբ փուշք իրարել նռնակներ, հատուկ տեխնիկական միջոցներ, որը որ իրավունք չունեին, ի դեպ ժամկետանցային, բայց այդ կարգ կա, այդպես չեն կիրառում, դա օդ է կրակվում ոչ թե մարդկանց վրա եւ այլն, սա նշանակում է առանց նախազգուշացման, այո, ներքին զորքը իրավունք չունեին Երևանում լինել, դա հատուկ հրահանգով եւ հատուկ իրավիճակների, արտակարգ իրավիճակների ժամանակ ներքին զորքերը Երևան գալիս, չկար այդպիսի բան հայտարարված։ Կարծում եմ, որ մեր ժողովուրդը եւս պետք է համարժեք գնահատի Հայաստանում իշխանությունների անպատժելության իրական աղբյուրի գնահատման ժամանակ, ի դեպ նաեւ նման գնահատական դիտա նաեւ շարժման ղեկավարություն։ Վերջերս ԱՄՆ բարձրաստիճան Պաշտոնյանից Օբրայանը հայտարարեց, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության, այսպես կոչված խաղաղության պայմանագրի հիմնական նպատակը դա միջին միջանցք կոչվածն է, հա՞։ Սրանով փաստացի Միացյալ Նահանգները ցույց են տալիս իրենց ողջ շահառությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև տեղի ունեցող գործընթացում, և նաև կարծես թե իրենք հրավիրել են երկու երկրներին արգորս նախարարների մակարդակով գոնե ՆԱՏՕ-ի գագաթնա ժողովին, և խոսակցություններ կան, որ իրենք ամեն ինչ անելու են, որ
կազմակերպի հանդիպում ձեզ այս փուլում հատկապես աշնանը որքանով է հնարավոր գոնե ինչ-որ փաստաթղթի ստորագրում, եթե հաշվի առնենք, որ Ադրբեջանը հստակորեն սահմանում է այն, որ մինչև Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ չլինեն փոփոխություններ, իրենք որևէ փաստաթուղթ չեն ստորագրելու։ Նախ փոփոխություն չէ, նոր սահմանադրություն։ Ու անկախության հռչակագիր չեղարկվի։ Գիտեք, ԱՄՆ-ի շահագրգռվածությունը, իրենք ուզում են չեղարկել կամ արգելել Ռուսաստանի հյուսիսարև ռազմավարական միջանցքի գոյությունը, հակադրելով արևելք արևմուտք միջանցքով, որտեղ ոչ մեր երկրի շահերից է բխում, պետք է ստեղծվի Թուրան։ Թուրանը առարկայապես բրիտանա-թուրքական պրոյեկտ է։ Ընդդեմ ռուսների։ Եվ Իրանի, և Չինաստանի, այո։ Եվ այդ առումով Հայաստանը պետք է դառնա տրանզիտ երկիր։ Հայաստանը ամբողջովին ինքը միջանցք է դառնալու այդ արևելք արևմուտք միջանցքի համար, ինքը այդ տարածքը միջանցքի մի կտոր։ Իհարկե դա և Ռուսաստանի, և Իրանի շահերին է հարվածում։ Եվ դրա համար ինչու են արագացնում, մասնապես Ալիևը երկու ամիս ժամանակ է ասում։ Այս շտապողականությունը ուղղակիորեն կապվում է Միացյալ Նահանգներում նախագահական ընտրությունների և արդյունքների հետ, հաշվի առնելով, որ եթե այնուամենայնիվ հանրապետականները հաղթեն իր թեկնածուն, գլխի վայր կարող է իրավիճակ փոխվել։ Մասնավորապես Ուկրաինայում պատերազմը այն վիճակում չլինի, ինչ որ կա, այսինքն դեպի սառեցում կգնա, կամ կասեցում, կամ որոշակի ստատուս քվո, և մեզ տարածաշրջանում Ռուսաստանի և Իրանի դիրքերը ուղղակիորեն կուժեղանան։ Այդ դրա համար է շտապում և Ալիևը, և Էրդողանը, և հավաքական արևմուտքը, և իրենք, այո, ունեն գործիքակազմ ճնշելու և Փաշինյանի, և Ալիևին։ Ի դեպ, ես գնահատում եմ, որ ցավոք սրտի ես մարդկանց ընդվզումը ԱՄՆ-ը նաև որպես գործիք է օգտագործում։ Առերևույթ դրական բան է, հա, ինչ-որ տեղի ունենում։ Բայց դա Փաշինյանի մանևրելու ամբողջ հնարավորությունները զրոյացնում է։ Իսկ միջանցք նշանակում է մեծ հաշվով մեր պետականության այն ձևով, ինչ-որ մենք ունենք, չգոյություն։ Սյունիքը կարող անջատվել մեզանից, դնել տրվի, ասենք, հավաքական արևմուտքի կողմից ընդհանուր կառավարման ներքո։ Նվեր չի տրվի Թուրքիային, իհարկե, ոչ Ադրբեջան, բայց մեզնից օտարվելու է, որը Իրանի համար կարմիր գիծ է։ Նրանք էլ չեն սեթևեթում դրա դեմ խոսելու, ես վերջերս դեսպանալ չէ, կոշտ կեցված դրսևորից։ Դրա համար ես կարծում եմ, այստեղ դիմանալ է պետք, գոնե մինչև նոյեմբեր ոչինչ չստորագրվի։ Սպասենք նոյեմբերին ԱՄՆ-ում նախագահական ընտրությունների արդյունքներին, որ մեզ համար պարզենի, ընդդիմության շարժման համար պարզենի մարտավարությունը ինչպիսին էր լինելու։ Դրա համար իրենք որոշակի կառուցվածքային ձևի են տալիս, պատրաստվում են այդ նոյեմբերից հետո գործընթացներին։ Դուք խոսացիք Ուկրաինայի մասին, ընդհանրապես վերջերս նախագահ Զելենսկին հայտարարել էր, որ իրենք շատ հնարավոր է նստեն բանակցությունների սեղանի շուրջ ռուսների հետ, և անգամ խոսել էր փաստաթղթի մասին կամ պատերազմի կասեցման մասին մինչև տարեվերջ, և դա ուկրաինական փորձագիտական հանրույթում մեծ զայրույթ էր առաջացրել, մասնապես նրա նախկին խորհրդականներից Ալեքսեյ Արեստովիչը խիստ քննադատել էր նրան, նշելով, որ իրենք երկու-երեք տարի շարունակ շարունակաբար հասարակությանը սնել են ամենածայրահեղ մտքերով,
դեմ Ռուսաստանի եւ սնել են այնպիսի մտքերով, որը որ որևէ կոմպրոմիս չի ենթադրում ռուսների հետ եւ հիմա փորձում են շրջադարձ կատարել այդ քարոշչական գծից եւ դա հնարավոր է ուկրաինական հասարակությունը չների իշխանություններին, հա։ Ազդես ներկայումս ինչպիսի իրավիճակ է ուկրաինական ճակատում, ինչով է պայմանավորված Զելենսկու այդպիսի դիրքորոշումը եւ ինչ կարող ենք սպասել մենք տարեվերջին այդտեղ։ Պատերազմ ինքը նաեւ ռեսուրսների մրցակցություն է։ Մարդկային, տնտեսական, զինական Ուկրաինան արդեն սպառվում է եւ մարդկային ռեսուրսները արվում, զինականը խորքերում Ուկրաինայի ոչնչացվում է հերահար հրթիռներով ռուսական։ Եվ կարծում եմ Զելենսկին ակնհայտ գնահատում է, որ այն ռեսուրսները, որ իրենք ունեն բախման մեջ Ռուսաստանի հետ, վաղթուշ ակնհայտ ինքը պարտվելու է։ Արևմուտքի ծրագիրը Եվրոպային բերել բախելն է Ռուսաստանի հետ։ Այ եթե դա լինի, ասենք Ռեաստան, Ռումինիա, Մեսբալտիկա, որոնց պետք է օգնեն մասնապես Մեծ Բրիտանիա, Գերմանիա, Ֆրանսիա պետությունները։ Եթե այդ բախումը լինի, այնտեղ արդեն լուրջ ռեսուրս կա եւ պատերազմը կշարունակվի։ Բայց այստեղ այդ նշված երկրները զորքեր դիբերեն Ուկրաինայի տարածքը։ Դա Ռուսաստանի համար կարմիր գիծ է։ Եվ նրանք կարծես թե չեն շտապում։ Մասնավորապես Գերմանիայի կանցլեր Շոլցը սկզբունքորեն արդեն հետ քայլեր է անում ակնհայտ։ Շահագրգիռ են առաջնորդին Մեծ Բրիտանիան, որոշակի չափով Ֆրանսիան, բայց կարծում եմ Ֆրանսիայում էլ իրավիճակը շուտով կտեսնեք լավագույնը չի։ Ելնելով ընտրություններից։ Այո, ճիշտ է։ Եվ եթե Միացյալ Նահանգներին չհաջողվի մինչև նոյեմբերի Եվրոպային բախել Ռուսաստանի հետ, կարծում եմ, եւ եթե դանե գումարենք, որ Տրամպը ընտրվի, կարծում եմ այդ թեման արդեն այս տարվա վերջ մյուս տարվա սկիզբ փակված է լինում։ Ինչ կարող ենք մենք սպասել մեր համար, ելնելով այսպիսի իրողություններից, ուկրաինական ռազմաճակատում իրավիճակից, նաև մի քանի օր առաջ հետաքրքիր տեղեկություն տարածվեց գերմանական Bild ամսագրում, որտեղ նշված էր, որ Իսրայելը մոտապես հուլիսի կեսին կարող է ցամաքային գործողություններ սկսել արդեն Հեզբոլայի դեմ, իսկ Հեզբոլայը դա Համասը չի, շատ ավելի լուրջ խմբավորում է 100 հազարավոր զինյալներով, նաև հրթիռներով, որոնք կարող են ոչնչացնել Իսրայելը։ Եվ մերձավոր արվելքը ուղղակիորեն կարող է պայթել, իսկ այդ պայթումը կներգրավի իր մեջ Իրանին, որը բնականաբար կթույլատրի Իրանի զգոնությունը արդեն այստեղ։ Նայեք, ես նոր ասացի, որ ԱՄՆ-ի ծրագիրը Եվրոպան բախել Ռուսաստանի հետ, չէ՞։ Եթե չի լինում երկրորդ ճակատ, դա հարավային Կովկասն։ Բայց այդտեղ պետք է ներգրավածն է ոչ թե Ադրբեջանն ու Հայաստանը, ավելի խոշոր Իրանը։ Լիբանանի վրա հարձակումը դա մեծ հաշվով պատերազմի ուղղակիորեն Իրանի դեմ։ Այսինքն Իրանին փորձում են ներքաշել մի պատերազմի մեջ, որտեղ Ռուսաստանի հարավային ուղությունը բոցավարվելու է։ Արևմուտքում հնարավոր չի, Եվրոպան առայժմ չի պատրաստվում գնալ զոհաբերության իր բանակների հաշվին, ուրեմն էստո։ Բայց էստեղ Հայաստան-Ադրբեջան ինքը շատ արագ կարող է այդ հրդեհը մարվել։ Բայց եթե Լիբանան, Հեզբոլա, այո, դա Իրանն է։ Այսինքն հրդեհը պատկերացնում եք, չէ՞, որտեղից որտեղ է բերվում։ Սա արդեն արևմուտքին շանս է տալիս Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատով թուլացնել Ռուսաստանի դիրքեր արևմուտքում, որպեսզի Ուկրաինայի թեման չփակվի։ Բայց նորից եմ կրկնում, այս ամեն ինչը մինչև նոյեմբեր, դեկտեմբեր պետք է արվի։ Դրա համար են շտապում եւ Իսրայելի հայտարարությունները Հեզբոլայի հետ կապված, եւ Զելենսկու հայտարարությունը, եւ Շվեյցարիայում այդ ֆորումը խաղացան
այսպես կոչված, որտեղ նպատակ կար, որ ընդունվեր բանաձև, որով ԵՄ-ը ՆԱՏՕ-ի անդամ երկրներին իրավունք տրվեր իրենց զորքերը ուղղակիորեն մտցնել Ուկրաինա, ցախող վստահ դեպքում, որտեղ այն բանաձևը, որը որ պետք է ընդունվեր, 10 կետանոց չեղավ։ Դե ասեմ, հիմնականում ոչ թե ցախողեցին այդ 13 պետությունները, որոնք դեմ կանգնեցին, նո հարավի երկրները, այսպես ասենք, այլ կարծում դա խողեց մեզ Գերմանիան, Շոլց, իսկ գիտեք ինչու, որտեղ Ռուսաստանը ունի գլոբալ նոր պրոյեկտ, եւ այդ նոր պրոյեկտի անունն է, եւ որի վերաբերյալ ԲՌԴ նախագահ իր արտգործնախարարության աշխատակիցների հանդիպման ժամանակ ասաց, Եվրասիան առանց արտատարածաշրջանային ռազմական ուժի, իսկ առանց ՆԱՏՕ-ի։ Եվ այդ նոր պրոյեկտը ըստ իս ձևակերպվում է այսպես. Առանցք, Բեռլին, Մոսկվա, Պեկին։ Այսինքն ՌԴ նախագահը եվրոպական երկրներին, ոչ Եվրամիությանը, ասաց, եթե ՆԱՏՕ-ն դուրս է գալիս ձեր մոտից, մայրցամաքային Եվրոպան, այլևս ԱՄՆ-ի և Մեծ Բրիտանիայի հսկողությունից դուրս է գալիս, բազաները հանվում են, իսկ ամենա ռազմականացված օկուպացված տարածքը Գերմանիան է տարվում, ՆԱՏՕ-ի և Պենտագոնի բազաները։ Դուրս է գալիս և Եվրոպան արդեն ոչ թե Եվրամիություն, այլ եվրոպական երկրները, բնականաբար ավանգարդում առնվազն երկու պետություն կարող են լինել, Գերմանիան առաջնորդին և Ֆրանսիան։ Դեռ Ֆրանսիայի ղեկավարությունը, ինչպես ասենք, խաղեր է տալիս։ Բայց Շոլցը ակնհայտ է, չէ՞, հեռար հրթիռները տրամադրելուց հրաժարվեց, այս համաժողովի բանաձևումը վիճեցրեց ընդունումը, և կարծում եմ, որ Գերմանիայի ղեկավարությունը ճիշտ է ստացել ազդակները և կեցվածքը դրսևորել, որտեվ այդ նոր առանցքը իր մեջ ինչ է ներառում, Ռուսաստանի ներքը և ստեղծագործ միտքը, Գերմանիայի գիտությունը, Չինաստանի արտադրությունը։ Այսինքն Եվրասիան թոթափում է Մեծ Բրիտանիայի և Ամերիկայի ազդեցությունը, այդ թվում նաև տնտեսական և ռազմական կոմպոնենտներով։ Պարոն Հապետյան, վերջին տարիներին մենք ֆիքսում ենք եվրոպական երկրներում աջակողմյան ազգայնական ուժերի, կարելի ասել, հաղթարշավը, հա, տարբեր ընտրություններում, և դուք խոսեցիք Ֆրանսիայի ընտրությունների մասին, և մենք տեսանք, որ Ֆրանսիայի ամենահայտնի ազգայնական այդ դերակատարներից Մարի Լպենը բավականին լուրջ արդյունքներ կարողացավ գրանցել։ Ըստ ձեզ վերջին տարիներին աչքերի այդ հաջողությունները, որոնք գրանցվեցին Գերմանիայում, Իտալիայում, Ֆրանսիայում, Հոլանդիայում նաև, ինչով է պայմանավորված, արդյոք լիբերալ դեմոկրատիան, որը որ հաղթող գաղափարախոսություններ նախորդ դարում, որի վերջնարդյունքը խորհրդային միության փլուզումն էր, հա, արդյոք լիբերալ դեմոկրատիան որպես գաղափարախոսություն գտնվում է ճգնաժամի մեջ կամ մոտ է իր ավարտին։ Նախ այդ ձեր նշած գաղափարախոսությունը, դա պետությունների ոչնչացման գաղափարախոսությունն է, դա գլոբալիստների գաղափարական հաղթաթուղթն է։ Այսօր օրինակ Միացյալ Նահանգներում պայքար է գնում գլոբալիստների և հակագլոբալիստների միջև։ Գլոբալիստների համար թիվ 1 մարտահրավերը դա պետություններն են, պետական ստրուկտուրաները, որոնք դի ենթակա լինեն իրենց, հիմա Տրամփ, Բայդեն գնում է ազգային հզոր Ամերիկա և գլոբալիստների Ամերիկա պայքարը, և թվում էր, թե գլոբալիստները համաշխարհային տիրապետության են հասել, եթե մոխիներից չվերհառնար Ռուսաստանը, սա արձանագրում ենք,
կրկին անգամ, եթե իշեք, հազար… Նաև Չինաստանի դերակատարում։ Չինաստանը ինքը ալցանցալ ինքը տնտեսության խնդիրն է, բայց գլոբալիստները ծանկացած ընդվզում որից է պետության կողմից, ինչով են ճնշում առաջին հերթին, ուժով, այդ քանի երկիր մտան, ՆԱՏՕ-ն գլոբալիստների գործիքն է, ոչ Ամերիկայի, Ամերիկան ինքը ԱՄՆ-ը նկատում եմ, ինքը եւս գործիք է, գլոբալիստների ձեռքին։ Եվ հետեւաբար Ռուսաստանը փաստացի պայքարում է համաշխարհային գլոբալիստների իշխանության դեմ։ Այդ պայքարի մեջ իհարկե ունի դաշնակիցներ բոլոր եվրոպական երկրներ, որոնք ուզում են, որ ազգային պետություններ ունենան։ Շատ բնական է։ Ի դեպ, նախորդ դարում խորհրդային միությունը աշխարհում եւս ուներ ինչ։ Հարյուրավոր, տասնյակ երկրներ, ասենք 50-60 հակագաղութատիրական պայքարը չէ գնում։ Եվ այդ պայքարը օժանդակում օգնում էր խորհրդային միությունը, որը իրական էր, այդպես չի, որ աֆրիկական երկրները, մերձավոր արևելքի շատ պետություններ գաղութ չեն, գաղութ էին, ենթակա թալանի։ Հիմա եվրոպական երկրների վերածնունդը եւ քաղաքական էլիտաների եւ ժողովրդի գլոբալիստների դեմ է։ Այդ տարումով եւ Մարի Լե Պենը եւ ի նման այլ երկրներում առաջնորդները, այդ թվում նաեւ Հունգարիայի Օրբանը, իրենք իրենց երկրների շահեր ունեն, այդ շահերը կարող են հակասության մեջ լինել Ռուսաստանի հետ, այդ թվում նաեւ, ասենք, Տրամպի Ամերիկայի, բայց իրենք ոչնչացնելու են գլոբալիստների իշխանությունը, լիբերալ դեմոկրատիան իրենց գործիքներ, որը մայրամուտ է, չէ մտնում, ակնհայտ է, չէ, որտեղ պետությունները, երբ որ ուզում են վերածնվեն, լիբերալ դեմոկրատիան այդ պետությունների գերեզմանափորն է, ավասիք հիմա մենք տեսնում ենք, չէ, Եվրոպայի միջեր կատարվում միջև ես վերջին դեպքերը, Եվրամիության չինովնիկը, ու չինովնիկին ով էր ընտրում, ոչ այդ երկրների քաղաքացիները, չէ, նշանակով էր, չէ, թե սենց իրեն տանք իրենց անուններ, ԱՄՆ-ի կողմից նշանակում էին, այ հիմա այդ վերպետական ԵՄ-ն պիտի չլինի, որ Գերմանիայի կանցլերը իր երկրի շահը սպասարկի, չունենալով իր վրա ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիա կողմից ճնշման գործիք, Մերկել հեռախոսով էր լսում 24 ժամվա ռեժիմով, չէ, անում են, չէ, նոնսենս է, բայց կա, չէ, տիրողությունը, եթե Մերկելն է լսում են, այն մյուսների մասին չխոսենք, չէ, հիմա եկել է ժամանակը, որ եվրոպական ժողովուրդները, պետությունները, իրենք եւս աշնանաբար իրենց վերածնունդն են ապրելու, եւ այդ վերածնունդի ապրելու եւ կայանալու օգնումը ով, Ռուսաստանը, այո, ինքն է դառնալու երաշխավորը, որ այդ պետությունները ազատագրվեն Մեծ Բրիտանիա եւ ԱՄՆ-ի, ոչ թե պետությունների, Մեծ Բրիտանիան որպես պետություն ա ներկայանում գլոբալիստների, ինքը կարևոր գործիք ա, այլ վերածնունդ, որը որ այդ երկրների եւ ինքնությունը եւ կրոնը եւ հավատքը եւ մշակույթը, այդ բոլորը ոչնչացվում էլ, չէ, ասենք մարդու իրավունքների պատրվակով ինչ էր արվում, ակնհայտ է, չէ, ինչ էր արվում, այդ երկրների ինչ, Եվրոպան իսլամացվում էր, չէ, փաստը, դե հիմա այդ ամեն ինչի դեմը այդ երկրների էլիտաները, ճիշտ ազգային էլիտաները ընդվզում են, հիմա իրանց համար ամենանպաստավոր օրերն ա, ամիսները, տարիները, եւ Ֆրանսիան, կարելի ասել, առաջին այսպես զանգն է, այդ չեմ ասում ԵՄ-ը պատգամավորներ, որ ընտրվեցին, չէ, փաստորեն այստեղ եւս գործընթացներ, որտեղ եվրոպական ժողովուրդները, ոնց որ ժամանակին վերածնդի ժամանակ, ժամանակը շրջանում է, իրենց մոտ գնում է պայքար, նաեւ այդ թվում իրենց մոտ, ես չեմ բացառում, որ նաեւ քրիստոնական վերածնդի հենքի վրա լինել, էլի գաղափարական հենքը, այդ լիբերալ դեմոկրատիան ի՞նչն է փոխելու, ես կարծում եմ, եվրոպական շատ երկրներ են քրիստոնեությունը, բայց մի մտավախություն կա այդտեղ, արևմուտքը կարող է այդ վերածնունդը իր ձևով կառավարի, գիտեք ինչի հիմա վրա, ասենք Գերմանիային բերի 4 ռեխի հոգեվիճակ, այսինքն նացիզմը, ու ոչ միայն Գերմանիայում,
այսը կարող արնել ազգայնականությունը վերացնել, այո, նացիոնալ սոցիալիզմ, այսինքն պետության վերականգնումը, այո, ճիշտ է, պետության վերականգնումը ինքը կարող է ծնունդ տա, այդ վտանգը կա, իսկապես կա, եւ այդ վտանգը կարող է իրականություն դարձնել, որի դեպ նախադեպը կար հենց եթե դիտարկում ենք 30-ականների պատմությունը, տարբեր երկրներում ազգային այդ նկարտումները կային, բայց որը որ վերածվեց մի հրեշի։ Արձանագրեն, որ այդ հրեշին դուք Հիտլերին նկատի ունեք։ Հիտլեր, Ֆրանկո, հա, Մուսոլինի եւ այլն։ Բայց դե այդ ամենի մեջ Երևածողը առավել հզորը Գերմանիան էր Հիտլերը։ Հիտլերին որ երկրների բանկերն են ֆինանսավորել գաղտնիք չարելության։ Կոնկրետ առարկայական Մեծ Բրիտանիա եւ Միացյալ Նահանգներ։ Սա իրականությունն է։ Այսինքն նույն այդ բանկերը կարող են Եվրոպայից վերածնունդը, որը որ վերականգնվել է եվրոպական ինքնությունը տարբեր ազգություններով ինձ ազգային պետությունը, այս սա կարող են իրենք ուղղորդել դեպի նացիզմ կամ ֆաշիզմ։ Ազգայնականության դրոշի ներքո տանել ազգայնամորության, հա, լիբերալ դեմոկրատիան ոչ թե փոխել ազգայնով, որտեղ հիմքը ինքնությունն է, այո, այլ ազգայնամորությամ։ Այսինքն այդ ժողովուրդները իրենց ինքնության վերականգնումը ուրիշների ոչնչացման միջոցով տեսնեն, որը ռասիզմ է, նացիզմ է, ֆաշիզմ է, սիոնիզմ է եւ այդպես շարունակ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Իմ հյուրն էր ռազմական փորձագետ վերլուծաբան Հայկ Նահապետյանը, ծսատեր Դավիթ Ֆիդանյանը։ Բաժանորդագրվեք Antifake YouTube-յան ալիքին, կհանդիպենք։